Բուժման հետ կապի մեջ չեք, որ հասկանանք ինչ։ Կապ չկա։ Վաղ առավոտից, Չէ։ Վաղ առավոտից Գյումրիի զարգացումներին հետևում եք, իրավական գործընթացի հետ գործ ունենք, քաղաքական, ինչպիսին էր այս ամեն ինչը։ Ի վերջո, Վարդան Ղուկասյանին այդ գործի շրջանակներում հրավիրել էին, չէր գնացել, որ այսպես ասենք, հա, ներխուժեցին, այսպես գործողություններ իրականացրեցին։ Իրենց հրապարակած նյութից ակնհայտ է, որ որևիցե մի անգամ նրան չեն հրավիրել, մեկ։ Եթե իրանք գտնում էին, որ պետք է նախաձեռնել քրեական վարույթ, ապա Վարդան Ղուկասյանը գտնվում էր Գյումրիի քաղաքապետարանում, կարող էին շնորհքով եւ ըստ օրենքի, ինչպես նախատեսված է, տրամադրեին ծանուցագիր, ծանուցագրի ներքո հրավիրեին եւ կատարեին անհրաժեշտ քննչական գործողությունները, բայց հասկանալի է, որ որևիցե անհրաժեշտ քննչական գործողություն այս վարույթի շրջանակում գոյություն չունի։ Միայն եւ միայն ակնհայտ է, որ տեղի է ունեցել ահաբեկչական ակտ, այդ ահաբեկչական ակտի ներքո գույք են փչացրել, ոչնչացրել, մարդկանց են ահաբեկել, ես տեսա բռնության նաև գործողություններ, այսինքն ուժի գործադրում ոստիկանների կողմից, եւ բացի այդ նաև իրենց հանդերձանքը, դուք տեսաք, այսինքն մենք տեսանք հանդերձանքը, դեմքերը փակած ինչ որ զինվորական հագուստներով մարդկանց ներխուժում ուր քաղաքապետարան, որտեղ իր բնականոն ընթացքը քաղաքապետարանի ամբողջությամբ խաթարվեց ժամեր շարունակ, հիմա մենք տեսնում ենք նաև օրեր շարունակ, արդեն ակնհայտ է, որ նաև քաղաքապետարանի աշխատանքն է ամբողջությամբ խաթարված։ Եվ դա նշանակում է, որ այն ինչ որ հայտարարվել էր, այսինքն սա նշանակում է Հայաստանի Հանրապետությունում սահմանադրական կարգի տապալում, գործադիր իշխանությունը ընտրված տեղական ինքնակառավարման նկատմամբ ոտնձգություն է իրականացրել շատ բիրտ, կոպիտ ձևով, օգտագործելով իրեն վերապահված լիազորությունները, չարաշահելով, այսինքն ոչ թե ի նպաստ օգտագործելով, այլ չարաշահելով։ Բողոքարկվել է իրավաբանների գործողությունը։ Միանշանակ, հիմա այս գործողությունները ամբողջ աշխարհը տեսել է։ Իսկապես իր ինքնազգացողությունը արդեն երկրորդ անգամ է վատացել, սա արդեն խոշտանգում չի իրեն այստեղ պահել։ Ուրեմն այն, որ ինչ որ մենք տեսանք, կոտրել դուռը, տեղափոխել վազելով, վազքով, չգիտեմ ինչով, արդեն իսկ տեղափոխելը քննչական ծառայություն Երևան, այդ ճանապարհը նաև անցնելը, չմոռանանք, Գյումրիից բերել են այստեղ։ Այսինքն, եթե իրանք խնդիր ունեին քննչական գործողության, նույնիսկ այնտեղ կարող էին անել, չգային այստեղ։ Իրան չուներ պետք։ Ակնհայտ է, ակնհայտ է, որ հենց դա եմ ասում, որ այդ բռնության Որ Յանի կռնան Գյումրիի վրա ասեն, չեն կռնա ասեն։ Ուրեմն իրենք բռնության տեսարաններ էին Ուրեմն Գյումրի տարածում։ պատրաստ է։ Գյումրի պատրաստ է, թե շոու է, ուրեմն շոուի դեմ պայքարեն։ Գյումրի պատրաստ է։ Գյումրին ընտրել քաղաքապետին։ Քաղաքապետին ընտրել է Գյումրին։ Ես հենց դա էլ ասում եմ, որ Իրան շոուները չի անցնի, Գյումրիում չի անցնի։ Դուք ճիշտ եք։ Ես հենց դա էլ ասում եմ, որ ընտրված Գյումրին ելեցի ժողովուրդ է։ Ընտրված իշխանության նկատմամբ մյուս իշխանության թևը, գործադիր իշխանությունը կատարել է ապօրինություն, Իրանց նպատակը, իրանց ցարիկներ չի կռնա դες բաներնի։ Գյումրի քաղաքապետ Վարդան Ղուկասյանն է։ Ես համամիտ եմ ձեր հետ։ Ես ցանկություն չունիմ ձեզ հետ։ Դե ուրեմն մի խանգարեք։ Ներգրաված եք, չէ՞ դուք հիմա։ Չէ, դեռ չեմ ներգրավել։ Պատրաստվում եք ներս մտնել, իրավիճակին ծանոթանալ։ Եմ, պատրաստվում եմ, բայց ուր է դեռ։ Այսինքն հիմա գնում եք, որպեսզի ներգրավեք։ Այո։ Եղավ, շնորհակալություն։